Դերասանուհի Անի Երանյանը այս օրերին ամենաքննարկվող դերասանուհիներից մեկն է։ Նա պարբերաբար լուսանկարներ էր հրապարակում իր էջում, ինչպես նաև հարց ու պատասխանի միջոցով շփվում է հետևորդների հետ։ Անին բազմաթիվ հարցեր են հնչեցրել կապված անձնական կյանքի հետ։ Բոլորը գիտեն, որ դերասանուհին ունի շուն և նրան շատ են սիրում։ Այդ պատճառով Անի հետևորդները խնդրել են, որ նկար հրապարակի, Անին չի մերժել և հրապարակել է շան լուսանկարը դրանից ավելացնելով. «Իմ սեր», գրել է դերասանուհին։ Հավելենք, որ վերջին շրջանում բավականին ակտիվ քննարկվում է Անի Մհեր սիրային կապը, նրանք հաճախ են միասին կրկոտ լուսանկարներ և տեսանյութեր հրապարակում։ Տպավորություն է, որ նրանք այս ձևով կամ հաստատում են իրենց իրավեպի մասին լուրերը կամ թերացնում են խոսակցությունները, ուշադրությունն իրենց անձնականի հանդեպ մեծացնելով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։